Երկրիթիվ մեկ թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձը եւ լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպել ձեզ համար ամենահարմար հանգիստը։ Levon Travel 2021 թվականի սեպտեմբերի 16-ին Ծովիկ Մելքոնյանն ու նրա 3 երեխաները հայտնվեցին դրսում։ Սեփականատիրոջ բողոք ներկայացնելով, այսպես մեզ դուրս են շպրտել, մենք հիմա տարբեր տեղեր ենք ապրում, չգիտեմ, փողոցներում։ Ծովիկի ըմբռնմամբ ներկայիս վիճակի միակ մեղավորը նախկին ամուսինն ու նրա առաջին ամուսնությունից ծնված դուստրն են։ 51-ամյա կինն այսօր դեմ է դուրս եկել նախկին ամուսնուն և նրանից պահանջում է տարիների իր առած դրածը։ Նպատակը այս հողը վաճառելն է, ամեն գնով ուզում է վաճառել, մենք էլ համաձայն չենք, երեխաները ոչ մի կերպ չեն համաձայնվում։ Ծովիկի ամուսնուց ունեցած պահանջների, նրա չափահաս և անչափահաս երեխաների ներկայիս վիճակի, հոր հետ ունեցած խնդիրների և տնակի միակ սեփականատիրոջ դիրքորոշման մասին կիմանանք Երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Տնակի տիրուհին կիսաբաց լուսամուտներից ներս։ Ծովիկը ամուսնուց բաժանվելուց հետո շարունակեց ապրել նույն հասցեում, որտեղ ապրում էր ամուսնու հետ, բայց դրանից ժամանակ անց նա ստիպված եղավ դուրս գալու այնտեղից 3 երեխաների հետ։ Պատճառների մասին մենք խոսենք հենց հիմա նրա հետ։ Ծովիկ Մելքոնյանն է մեզ միանում։ Բարի երեկո տիկին Ծովիկ։ Ձեր երկուսի համար էլ կարծես սա երկրորդ փորձն է եղել, եւ ձեր եւ ամուսնու առաջին չհաջողված ամուսնություն է եղել։ Այո, իմ համար այո։ Երեխաներ ունեք այդ ամ։ Իսկ երկրորդ ամուսնությունից 3 երեխա ունեք։ Իսկ սկզբանե ապրել եք հենց այս տարածքում։ Ոչ, 2 տարի ապրել եմ Տեքորստանը։ Նրանից հետո տեղափոխվել ենք վագոն տնակ։ Ինչպես եք ձեռք բերել այս վագոն տնակը։ Վագոն տնակը ձեռք ենք բերել համատեղ, իմ հայրս էլ է օգնել, ինքն էլ որոշակի գումարով բերել ենք այդ տարածքում, դրել ենք մինչև սեպտեմբերի 16-ը, որ մեզ արդեն հանեցին դուրս։ Քանի տարի եք ապրել այդ տարածքում։ 25 տարի շարունակ ապրում ենք։ 25 տարիների ընթացքում դուք միշտ միասին եք եղել, երբեք բաժանումներ չեն եղել։ Բաժանումները եղել են, արդեն 10-12 տարի է մեզ հետ չի ապրում։ Ահա, իսկ ընթացքում այդ 13 տարին, որ համատեղ եք ապրել, երբեք չեք բաժանվել, այսինքն։ Չէ, չեմ բաժանվել։ 13 տարի առաջ ինչի պատճառով եք բաժանվել։ Բաժանվել եմ, որ ոչ մի բան չարեց մեզ կյանքում, գոնե 4 պատ կկառուցեինք։ Այսինքն պլանավորում էիք, որ այդ տարածքից այնուամենայնիվ դուրս եք գալու և երազանքի տուն եք կառուցելու։ Ոչ, ես չեմ երբեք ցանկացել այդ տարածքից դուրս գամ։ Իմ նպատակը տարածքում տուն կառուցելն էր։ Հա, հենց այնտեղ տուն կառուցելն էր, բայց նպատակ չունեիք, որ վագոն տնակում պիտի շարունակեք ամբողջ կյանքը ապրել։ Դե ոչ, իհարկե ոչ։ Հարաբերությունների առումով ձեզ մոտ ինչպիսին էր, ոնց հասկանում եմ, ձգտումը չի եղել ամուսնու մոտ քարը քարին դնել։ Դա խանգարել է ձեր։ Իհարկե, ես միշտ ձգտում ունեցել եմ, հիմա հատկապես երեխաներս մեծացել են, ավելի շատ ձգտում ունեն։ Պետք է, որ ամառը, անցյալ ամառ կառուցեինք ինչ-որ մի բան, այդպես ուրիշի անունով գրանցելը, խոսքով։ Բայց էս երեխաները մեծացել են եւ ամռանը նոր պլանավորում եք ինչ-որ բան կառուցել։ Այդ բոլոր անցած տարիները, եթե դուք ձեզ ինքնահաշվետվություն տաք, ինչ-որ բան ավելացրել եք։ Իհարկե ավելացրել ենք։ Ավելացրել ենք դոմիկից քիչ հեռու, մոտ մի 15 մետր հեռավորության վրա, քարափի վրա է, ոնց որ մի սենյականոց ինչ-որ կառույց է եղել, որը որ ամռանը մենք մեր ուժերով վերանորոգել ենք, ու նպատակ կար, որ տեղափոխվենք գոնե տղաներս։ Ինչո՞վ է գրավիչ հենց այդ տարածքը։ Չգիտեմ։ Որովհետև միակ տարածքն է գուցե եղել, որտեղ հնարավոր է եղել կառուցել։ Ամուսինը, որ հետաքրքրված չէր ընտանիքով, ձեր բարեկեցությամբ, տունը կառուցելով, ավելի լավ պայմաններ ապահովելով, ինչով էր հետաքրքրված, բա, ինչով էր զբաղված։ Միայն իր կյանքով։ Որն էր իր կյանքը։ Իր կյանքը, չգիտեմ,
հակնվել, մաքուր դուրս գալ իր շրջապատի հետ։ Ուր, ինչով զբաղվելու։ Ոչ մի բան, ու ստորում, ընդվորում, չգիտեմ իր աշխատանքը ինչ ա եղել, ես տեղյակ չեմ եղել։ Լավ, բայց նախասիրությունները, չգիտեմ, նա ինչ որ մի բանով զբաղվել է, չէ՞։ Դուք իր կյանքի մի մասը չեք եղել։ Ես ոնց միասին ենք եղել, ես աշխատանքը չեմ տեսել իրա։ Դուք աշխատում էիք այդ տարին։ Ոչ, չեմ աշխատում։ Հիմա տեսեք, դուք չեք աշխատում, տնային տնտեսուհի էիք, 20 տարուց ավել ձեր ամուսինը ամեն աստծու օր դուրս ա եկել գնացել աշխատանքի և ենթադրաբար վերադարձել է։ Էն էլ հակած կապած։ Ձեզ չէր հետաքրքրում ինքը ինչ ա աշխատում, ինչքան աշխատավարձ ա ստանում։ Գուցե ինչով է զբաղված ի վերջո։ Ինձ ոչ մի բան չի ասել։ Մենք հարցրել ենք ենթադրել ինչով է զբաղված եղել։ Եթե կարող եմ լսել ձեր ենթադրությունը, Տիկին Մեհրաբյան։ Դե, եթե տղամարդը հակած կապած, կոնկրետ աշխատանքի վարձ ունի, դուրս է գալի եւ ընտանիքը ինչ որ մի կերպ ապրում է, կան տարբեր դասակարգեր, նաեւ տղամարդկանց այդ թվում գումար վաստակելու։ Իսկ գուցե սիրուհի իրենց հեղինակության հաշվին տարբեր խմբավորումների օգնությամբ, ինչու ոչ հանցավոր խմբերի մեջ ներգրավելով, ամեն մեկի համար ծառայություններ մատուցելով, այո։ Ինչպես էիք սնվում, ինչպես էիք հագնվում, ով էր այդ հոգսով էր տանում։ Բոլորը ինքն էլ հոգում ամեն ինչը։ Այսինքն ձեզ ձեռք էր տալիս, որ գումար էր տալիս, չէիք հարցնում։ Ինձ ձեռքը գումար չի տվել երբեք։ Մեկ բայց հարցնա, բայց ամուսինը չի պատասխանել եւ լրացրելա, որ քո գործը չի, ինչքան տալիս եմ, այդքանով պետքա կարողան։ Այո։ Շատ ճիշտ է, այո։ Բայց ասում եք ինստենս չէր հետաքրքրել, չեմ իմանում։ Չէ, տեսեք Պանուրի ջանյան, փաստորեն կինը որպես կին հարցրելա, բա գումարը, բա այսքան պետքա կոմունալին եւ այլն, հա, ենթադրում եմ։ Նա էլ ձեզ պատասխանելա, այսքանը տալիս եմ, էլ ավելի մի հարց։ Բայց 20 տարուց ավել ապրել մեկի հետ չիմանալ, գուցե դուրս ա գալիս մարդկանց առևտրով, այո, նրա դուք միացին եք եղել ձեր։ Ոչ, իհարկե ոչ։ Չէ, առաջինի մասին չեմ հարցնում։ Ես գիտեմ։ Ձեր համատեղ տարիների ընթացքում։ Ինձանից առաջ էլ է եղել, հետո էլ, ընթացքում էլ։ Քանիսն են եղել։ Ան հաշի։ Տեսեք, մինչևը եւ ձեզանից հետոն ընդունելի է։ Որովհետեւ դուք մինչևի հետ գործ չունեք, հետոյի հետ առավել եւս գործ չունեք։ Իսկ ձեզ եղած, ձեզ հետ եղած ժամանակահատվածում առնվազն գործ ունեիք, թե դա էլ չէր հետաքրքրում։ Դե եղել է, բայց չի հետաքրքրել ապրեսին։ Տիկին Զովինար, ձեր ամուսինը ձեզ ճնշել է։ Ճնշելը չէ, չեմ կարող ասել, որ ճնշել է։ Չի ճնշել։ Ոչ։ Եթե չի ճնշել, որպես կին, ձեզ չէր հետաքրքրում, ձեր համատեղ կյանքում ձեր ամուսինը ունի սիրուհի կամ մեկը ամեն դեպքում, որով հետաքրքրված է եւ ժամանակ անցկացնում։ Ոնց հասկացա, մեկը չէր։ Մի քանիսը։ Բայց դուք այո, եղել է, արդեն ես այլ կարևորություն չեմ տվել այդ ամենին։ ԿԿԱԳ մարմնով ԶԱԿՍ-ով ամուսնացած եք եղել։ Ոչ։ Այսինքն հարցը դեռ կարող է հենց ինքնասիրուհին եղել, այսինքն պետք է պարզել, եթե մի քանի ընտանիք ա ունեցել, որ մեկն է առաջինը, որ մեկն է առաջինը։ Դիկին ձեզ որտեղից։ Այ այսինքն նա եկել ձեզ ասել է, որ ինչ որ ուրիշտեղ սիրուհի ունի կամ ընկերուհի, թե դուք ձեր միջոցներով ձեզ են ասել։ Այնպես է արել, որ իմաց տա էլի։ Մենք զրուցել ենք ձեր ամուսնու առաջին ամուսնությունից ծնված դստեր հետ, ում հետ նաև խնդիրներն են այսօր, բայց նա նախ եւ առաջ անհրաժարացավ ձեր հարաբերություններին նրա հոր հետ։ Եկեք լսենք ինչեր նա մեզ պատմում։ Ինչին ա մեղադրում, մեղադրում ա, որ ես կնգակողքից մարդին քաշավ տարավ, ասեց, բանը, ինձ չի հետաքրքրում, ես կնիկը, ինձի մարդն ապետք ես ունեմ, բախի չպայեց այդ մարդում։ Ինքը այդ իրեք երեխեքին, ծովիկից հելած երեխեքին ավելի շատ բան արեք, քան ինձի, բայց այսօրվա դրությամբ իրանք անիծում են իմ հորը։ 50 երեխա ունիմ, երոպե, այդ մարդը ընդամենը 60 տարեկան ա, այդ ո՞նց հասցրեց այդպես 50 երեխա։ Ունենք 3 հատ մենք ենք, առաջիկինը, երկրորդը ինքն ա ունի 3 հատ, մի հատ էլ ունի, որի համար մոտը ապրում ա հիմա, ես ամեն օր աստծո շնորհակալ եմ, որ այդ աղջկան առողջություն տա, որ իմ հորը տիրություն անի։ Այդ մարդը, եթե մենակ էր մնալու, իմ մերը իրան չի ների, որ ընդունի հետ, ուղղակի ասենք այն էլ խոսում ա, զուտ ես եմ արել, ես այնքան տարաբերի, իմ տունը տարաբերի, որ իրանք իրար հետ խոսան շփվեն։ Ինչ 50 երեխաների մասին էր ակնարկում։ Դե իր կյանքը այնպես է դասավորել, որ չգիտեմ, Ռուսաստանում, Օդեսայում
տարբեր տեղեր։ Վստահ եք, որ նա 50 երեխա ունի, թե ուղղակի չափազանցնում է։ Դե մի գուցե չափազանցությունը, բայց հաստատ մի 20 կունենա անպայման։ Եվ փաստորեն նման տղամարդու համար դուք պայքարել եք եւ ուրիշից վերցրել եք այդ տղամարդը։ Ես եմ վերցրել, բաժանված ամուսնալուծված է եղել, ես ծանոթացել ենք, մեր կյանքը կապել ենք։ Լավ է կարել։ Ինչի որ վերցնի։ Պարզ է, չէ՞, բոլորը բաժանված են եղել։ Հարաբերություններ, համարտ, որը բաժանված են եղել շատ վաղուց։ Կապ չեն ունեցել իրար հետ, ընդհանրապես։ Ոչ, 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 երեխան է վերլուծում այդ հարաբերությունները։ Ոչ, այս թեմայի շուրջ ձեզ ոչինչ չի ասում։ Ամեն մարդ իր սիրո համար է պայքարում, առավել ևս ամենակարևորը, եթե ընտանիք չի քանդվում դրա պատճառով։ Դա միանշանակ։ Դեպքում, բայց դստեր մոտ որոշակի նստվածք կար։ Այսինքն, եթե բաժանված լինեին հետո, ինքը նշեց, որ տարավ, չէ՞։ Աղջկա խոսքի մեջ ամեն դեպքում որպես երեխայի դստեր խոսքը լիներ, էլի, ոչ թե որ։ Միգուցե մայրիկի խոսքերն է, հա, երեխան վերցրել եւ դա դարձել է դիրքորոշում։ Միգուցե նույն Արմինեն իմ աղջկաս ասել էր, որ Սոնա ջան, մեզ ինչ է, ինչ ձեվա պահի, որ ձեզ պահի։ Շատ բարի։ Իսկ հարաբերությունները քույրերի, խորտ քույրերի շատ նորմալ է, շատ նորմալ է եղել։ Այսինքն նրանք հիմա էլ են նորմալ շփվում են։ Դե որ հայրը այսպես չաներ, միգուցե։ Դու կարծում ես հայրն է արել սա։ Այո, բոլորը հորձարի գործն է սա։ Ինչպես եղավ, դուք համատեղ վերցրել եք, ասում եք ձեր հայրիկն էլ է մասնակցել այս տնակը ձեր վերելու process-ին։ Դե գումար տվել է, որ բերենք դնենք ապրենք էլի։ Ուրիշներ, որտեղ որ դուք բերել։ Ոչ մեկը։ Այսինքն պետության։ Զավթած տարածք, ոնց որ անտարալ եղել։ Նաև այն տարածքը, որ դուք ակնկալում եք, մոտակա կամ, չգիտեմ, հաջորդ տարի կամ մեծ տարի ինչ որ ուշ, պետքա ինչ որ մի բան կառուցեք, ճիշտ եմ հասկանում։ Իհարկե։ Երեգություն, բայց եթե ոչ մեկի չպատկաներ ոստիկանությունը, ձեզ ինչպես կվտարեր այդ տարածքից։ Գուցե հողի նկատմամբ վկայական ունի ձեր ամուսինը, դուք չգիտեք դրա մասին։ Հետո հետագայում են հանել։ Ահա, այսինքն սեփականության վկայական ունի։ Վագոն տնակը բնականաբար անշարժ գույք չի ունի, բայց հողի նկատմամբ ունի, դիմեց ոստիկանություն, ձեզ վտարեցին, ճիշտ է։ Արմինեն։ Դուք տեղյակ եք, որ սեփական աշխատման process-ը գնում։ Ոչ, չեմ իմացել։ Ախր երբ եք իմացել, բա։ Ամանը գաննը։ Ինչպես։ Մայիս ամսին, դե Արմինեն արդեն գալիս էր, գնում էր, որ զգուշացնում էր, որ պետքա դուրս գանք։ Այդ ժամանակ իմացել եմ, արդեն հետո կադաստրեմ գնացել, հանել եմ այդ ամբողջ թղթերը, նոր հասկացել եմ, որ Սիմոնյան Արմինեի անունով է գրանցել թաղը։ Ձեր ամուսնու հետ նախկին կողակցի, ավելի ճիշտ, փորձեցիք պարզել ինչ է այս պատմությունը, ինչու է այդպես եղել, ինչու է այսպես լինում։ Դե չէ, ընդամենը թաքուն գրանցել է այդքան։ Չէ, բայց ի՞նչ է նշանակում, ես ուզում հասկանամ, էլի թաքուն գրանցելը, ի՞նչ է դա նշանակում։ Նախ դուք նշում եք, կներեք, որ դուք նշում եք, որ օրինական ամուսնության մեջ չեք գտնվել, ճիշտ եմ հասկանում։ Հետո դուք նշում եք, որ եկել եք այն տեղը, որտեղ հենց այդ ձեր նախին ամուսնուն է եղել, ճիշտ եմ հասկանում։ Դրա թաքունն ու անթաքունը ո՞րն է։ Այսինքն դուք ի՞նչ ակնկալիք եք ունեցել։ Տեսեք, դուք ինքներդ ասում եք 12 տարի, եթե չեմ սխալվում, չէ՞, համատեղ ապրել եք նախկին ամուսնու հետ, բայց դուք նշեցիք ըստ ձեր հայտաստվյալների, որ ոչ մի բանից տեղյակ չեք, թե ուր է գնացել, որտեղ է աշխատել, գումար ինչպես է վաստակել։ Դե ամեն դեպքում պրակտիկայում ընդունված է դա, ընդ որում մի շատ հետաքրքիր բան, համեմատենք օրինակ այլ երկրի հետ, Ռուսաստանի Դաշնության օրենսդրությունով, օրինակ, եթե չկա ԿԿԱԳ ամուսնության գրանցում, սակայն 20 տարուց ավել մարդիկ միասին են ապրում, այս դեպքում այդ պայմանը կա։ Ունենում են համատեղ երեխա, այս դեպքում էլ կա, Ռուսաստանի օրենսդրությամբ կարող են հավակնել տվյալ անձի գույքին, որպես ամուսնության ընթացքում ձեռք բերված։ Մեր երկրում շատ բնականաբար ակնհայտորեն ճիշտ եք, այդ օրենսդրությունը չկա, ու դե դուք բարելավումներ էլ չեք արել հողամասին, քանի որ գումար չեք աշխատել։ Հարցը հետևյալն է. ինչի պետքա ձեզ, այսպես ասած, զեկուցեին, որ վկայական են հանել։ Տիկին Ծովինար, հարցս էսպես ձևակերպեմ։ Ինչ ունի ձեր նախկին ամուսինը ձեր դեմ, որ ձեզնից վերցրել այն տարածքը, որը որ ոչ մեկին չէր պատկանում։ Այսինքն սեփականաշնորհումը իրականացվել է որոշակի դեպքերից հետո։ Ինչպիսի դեպքեր են եղել։ Նկատենք, ոնց հասկանում ենք, նաև աղջկա հետ կապված հարաբերություններն է, ոնց հասկացա, փչացել, եւ դրա հիման վրա դուք եք ունեցել տարաձայնություններ, որից հետո ուղղակի պատահաբար իմացել եք։ Ես ընդամենը բաժանվել եմ
Ցանկություն չեմ ունեցել էլ ապրել համատեղ կյանքով։ Այսինքն դուք որ բաժանվել եք, մնացել եք այդտեղ, ինքն է գնացել։ Ոչ, ես վագոն տնակում եմ մնացել իմ 3 երեխաների հետ, այդ որ ասում եմ հենց քարափի վրա շինություն կա, վերականգնել ենք ամրանը, այն ժամանակ վերականգնված չէր, ուղղակի ապրում էր այդտեղ։ Հարգելի փոխակերպներ, բայց այստեղ բարոյականության ներերեցուն էլի խնդրում եմ մեկ վարքյան, այստեղ բարոյականություն ենք մենք անցնում, ապրելա կնոջ հետ 12 տարի ունեցել են համատեղ 3 երեխա եւ հետո բաժանվել են, այո, բաժանվել են։ Թողնում գնում է հերիք, չի մի հատ էլ չի ասում թե ինչի ա զրկում սեփականության իրավունքը։ Չէ, մի ոպե, իդե թողնում գնում, բայց մենք տեստավյալ չունենք։ Եկեք ճիշտը, տեստավյալ չունենք։ Մենք կարող նաև հակառակ վարկած ասենք, չէ՞ կարող բաժանվել, հա, ամուսինը գնացել, հա, թողելա կնոջը ասի ապի։ Մենք փորձել ենք լսել այս պատմության բոլոր կողմերին, եւ ձեր նախկին կողակցին, երեք երեխաների հորը եւ նրա առաջին ամուսնությունից ծնված դստերը։ Ինչպես են նրանք ներկայացրել իրադարձությունների զարգացումը, դուք անպայման կիմանաք դադարից հետո։ Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների եւ փափուկ վայրիչների գրավականն է։ Գրասենյակներ Լոս Անջելեսում, Երևանում, գները հարմար բոլորի համար։ Վստահ եք ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը եւ հանդիստը Լևոն Թրավլի հետ։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին եւ տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում։ Բացառիկ լուսանկարներ եւ տեսանյութեր Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում։ Գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին։ Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ծովիկը նախկին կողակցի հետ 3 երեխա ունեցավ տնակում, ու այսօր զրկված է այդ տնակ մուտք գործելու իրավունքից։ Պատճառների մասին փորձում ենք տեղեկանալ երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում վերադառնալով։ Հիշեցնում եմ, այստեղ մեր հյուրընկալած ընտանիքներին դուք հնարավորություն ունեք օգնելու, այցելելով պաշտոնական կայք եւ կատարելով առցանց նվիրատվություն, վստահ լինելով, որ յուրաքանչյուր ձեր ուղարկած լումա մենք ծառայեցնելու ենք նպատակին։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Տիկին Ծովիկ, մինչեւ դաթարը հնչեցրած բոլոր հարցերը, մենք նաեւ ուղղել ենք հակառակ կողմին։ Ձեր նախկին կողակցի առաջին ամուսնությունից ծնված դստերը եւս մեկ անգամ եկեք լսենք։ Հողը իմ անունով է, ես վաճառում եմ այդ հողը, ուրիշ խնդիր չկա։ Բռնի ուժով չի եղել, ոստիկաններն էլ նկարը ունեն, մենք էլ ունենք։ Ուրեմն ինքը սովորական ստիրասուն կեն վերսը դուրս է եկել, դե իհարկե անեստերով ամեն ինչով։ Հետո մի երկու հետո ոստիկանն այդմը, որ իր հետ ինչ որ ասի, որ մեղք եք էլի, ասենք մնացեք այդտեղ, ինձանից բան չեմ իմացա ես այդ մասին։ Այս մարդը այդմա ինչ որ լեզվակռիվ են տալին, հերախոսով տալիս է, հարիֆի գլուխը բացում է։ Եկա ռենգեն, իրանց բռնել են, տարել են, հարցակվել են այդ մարդկանց վրա։ Իմ հերը ինձանը վիրատվություն անել, ես վաճառում եմ այդ հողը, ես այնքան էլ մարդկայնորեն եմ, որ ասել եմ բացեք դուրը, երբ որ կվաճառվես հողը, ձեզ էլ տուն կառնենք, ամեն ինչով կապահովենք, ինքը ոչ, այս հողը իմնա, սյո, ինձ քեզ դատի եմ տալու, թող տա, այդտեղ չեն ապրում, ես չգիտեմ իրանք որտեղ են ապրում, ինձ հետաքրքիր էլ չի։ Ինձ կանում անես քանում կյանքում աշկերը չտենա, ոտերը չքայլի։ Էդի մարդու անես քա, էդ իրեք երեխու համար, դաժե երկու երեխու համար տղերքի աղջիկը։ Դա չէ, դա դες բան չի եղել։ Ես խնդրել եմ, որ տուն առնի, այդ հողը ծախվի, տուն առնի ու գրանցի տղերքից մեկի անունը, ու վերջ։ Բայց դեռ մեկ փաստ, ես ուշադրություն, ուշադրությամբ լսեցի, ասեք, քանի որ վեճ չկար, դեռևս միջև վեճ այդ գլխին խփել է ռենգեն այլանձի, կարնոր խնդրել էր, որ կծախի հողը և ինչ որ փայ կտա եւ նա կառնի։ Դա նշանակում է, որ կարող է այնպես պատահածներ, որ դեռևս նախապատվության մեջ այդ հողի որոշակի իրավունքներ քաղաքացի միգուցե կարողանալ ունենալ։ Բայց իսկապես ասել է, թե հենակին խոսքն է, որովհետեւ Տիկին Ծովինար ձեզ աղջիկը ասել է, ձեզ խոստացել է, որ կվաճառեն ձեզ, կապահովեն։ Ոչ։
Ուրեմն կինը ով կարծում է, այս տարածք ոտք չի դրել։ Բայց եղել է նման տեսակ խոսակցություն, որ այդ տարածքը պիտի վաճառվի հողակտորը։ Ոչ, ես անցյալ տարի եմ իմ ասում։ Բայց տիկին ծովինարը կարող է չհավատալ, որովհետև կինը ով կարծում է, որ տիկին ծովինարը հորը իր հորը տարել է այդ ընտանիքից, պատկերացրեք ինչ քաղցր վրեժի ժամանակ է եղել, երբ որ արդեն ունի սեփականության վկայական եւ կարող է այն ժամանակվա չակերտավոր այդ հորը տանողին վտարել այդ տարածքից, դեռ միանշանակ ինձ թվում է չի կարելի հավատալ հնչածին, պլյուս կան անչափահաս երեխաներ, նորից եմ ասում, հասունքին է, ձեր փոքր երեխան քան տարեկան է? 15 տարեկան է, հայրը ընդունում է, չէ՞, որ իր երեխան է։ Դե, կարելի ասել, եւ այո, եւ ոչ։ Հայրություն ճանաչված է, թե ոչ։ Այո, ճանաչված է։ Ամեն դեպքում թե ձեր ամուսնու կողմից է պայմանավորված։ Կասկածը դե հայր ու որդու հարաբերությունները այդպես չի լինում ընդհանրապես։ Դա բացարձակ կապ չունի, կասկած ունի թող ճշտեր, հոր կողմից կամ եւ այլն, 15 տարեկանին այդ թվում հասուն կնոջ կողմից 15 տարեկանին այդ թվում նաեւ վտարելը, ես չեմ ողջունում որևէ պարագայում։ Կա հաշվի առնեն, որ տանը կա անչափահաս, փորձային ավելի կոմպրոմիսային։ Ոստիկանության կողմից վտարումը շատ կրիտիկական եւ ոչ ողջունելի քայլա, ոչ մեկ դրան արժանի չի։ Դա նայեք, որ վտարում չի եղել։ Իսկ ինչպես փորձագետներ, ամեն դեպքում պայուսակը վերցրուց է եկել։ Ներողություն։ Սեփականության իրավունք ունի։ Միանշանակ դա նա իրավունքն է, բայց հարցը միայն դա չէ։ Անչափահաս էլ իրավունք ունի իր ծնողի բնակ տարածքից օգտվելու։ Տեսեք, ծնող դա ծնողի բնակ տարածքը չի, դա նա ծնողին է չի, ոնց հասկացա, այդ աղջկա բնակ տարածքը։ Նրա անունով է ամենը դեպքում ճանապարհով անում։ Միգուցե դուք, տեսեք, դուք ասեցիք, որ դիմել եք կադաստր եւ հետո եք իմացել։ Միգուցե այնտեղ փաստաթղթերը նայվի, հասկացի, որ այդ հողը, երբ որ սեփականաշնորվել է ինչ որ անձի անունով եւ հետո նվիրատությամբ տրվել է այդ աղջկան, միգուցե այնտեղ տեղի ունեցել ձեր իրավունքի խախտում, որովհետեւ ցանկացած անձ, եւ թե անգամ պետական հողի վրա ժամանակավոր բնակվում է, նայեք, օրինակ 10 տարի եթե բնակվի, նա ձեռք է բերում հողի նկատան ձեռք բերման նախապատվության իրավունք։ Պարոն Դավթյան, եկեք ենթադրություններ չանենք, մինչև ընդհանուր նկարագիրը չհասկանանք։ Այդ ընդհանուր նկարագիրը հասկանալու համար եւս մեկ հեռախոսա զանգ եմ առաջարկում։ Ձեր նախկին կողակցի Սուրենի հետ մենք ունեցել ենք հեռախոսա զրույց, այսպիսին էր այդ հեռախոսա զրույցի կարճ տարբերակը։ Այդ հողի մեջ որ մնամ, այդ իմ աղջիկա հողն է։ Հիմա ասենք մարդ ենք բերում, որ ծախենք։ Հիմա այդ մարդը ոչ դուրա բացեն, ոչ մի բան, որ լարմա այդ բան կան հալու տարյա, ուզում ենք ծախենք, հեսո եկուս դու մի ասա ինքն է լարում է ժողովուրդի։ Դե համա իրան ասենք, եթե չես բացելու, կհանենք էլի դուրս, չեմ ուզում իր անունը լսել, ինքը ուզում է խայդարակ անեն, ինքն է խայդարակ, ինչ այլ ձերը էլ տեղ կա կսելու, հասկացանք։ Ինչ պետք է իրան բացատրեն, եթե ինքը չի հասկանում պրոբլեմներ ունի, թե ուրիշ մարդի ասի տենա գրե ոնց ալնում։ Ախիա իմի կարանում ինքը, որ ես պիտանի մարդ չեմ, ես որ պիտանի մարդ չեմ, ես մինա գետքան երեխի ես հասնում պահում, իրա գործը չի 50-ատ կնի, ես կուզենայի 50-ատ չէ, բայց մի 20-ատ կուզենայի, որ ունենայի, երեխի շատ աչկա, ես երեխա շատ եմ սիրում, ինձ դրանք են, որ չեն հասկնում երեխեն ինչա, երեխին հանեմա իմ դեմը, արա հիմա, դու իմ երեխեքին, ոնց ես զրկում ընդնես, որ իմ հետ չխոսա, հա? Ես շատ եմ սիրում երեխաներ, բայց ոստիկանը թող գնա երեխային տնից հանի, շատ եմ սիրում, բայց թող վտարի, կամ ինչի նշանակում մի կտոր հաց թող տամ կուտի եւ այլն։ Տղամարդը պիտի տղամարդ լինի, ոչ միայն շալվար հագնելով, այլ նաև կեցվածքով եւ պավածքով եւ տղա երեխա դաստիրակելով։ Երկուսն են տղաները, որոնցից մեկն այս պահին պարտադիր զինծառայության է գտնվում։ Ես ընկալեցի, այդպես չէր խոսքը։ Խոսքը ենթադրաբար ասեց, ենթադրենք, ես ենթադրենք ունեմ, ես երեխա շատ եմ սիրում։ Եվ երկրորդ հարցը, նա չասեց, որ այդ ենթադրենքն ինչպես պարոն Նուրիջանյանն ասաց, թող մի հատ ճշտի ինքի համար։ Երկրորդ հարցը նրանում էր, որ նա ասում, նա չընդունեց, որ հողը իրեն է պատկանում, նա ասաց, որ հողը եղել է իմ դստերը։ Պարոն Դավթյան, շատ կոմֆորտ զոնա է սա բոլորի համար, ինքը իր հողը տվել է աղջկան, հողը իր համաձայնությամբ է անցել դստերը, կա եթե ոչ ինքն է օտարել։ Եվ ես եկեք ամեն դեպքում լսենք, այո, խնդրում եմ, ծովի այդ իմ աղջիկս 16 տարեկաններ, ասում էր Սոնա ջան կմեծանաս, գրեմ քո վրա ու մի բան կանենք, էլի տուն միշտ էլ ասելա, որ պետքա տուն սարքենք ու կառուցենք, չգիտեմ, երեխաները տիկին ծովինար, բայց մի քիչ առաջ
նշեցիք, որ ձեր ամուսնու չեր հետաքրքրում տուն սարքելը, չեր հետաքրքրում ոչինչ։ Սպարշի աղջիկն է ամեն ինչ, մենք ենթադրում ենք, որովհետև աղջիկան կարևոր է սկզբից, այն որ նոր եւ գուցե չի հետաքրքրել, բայց խոստումներ տալն էլ հո որևէ մեկը չէր արկելու։ Եվ նաև նշեք երեք կողմ, աղջիկը, հայրը եւ դուք նշում եք տարբեր կողմեր, որոնք որ դեռ հիմա հարցական է եւ մեզ համար պետք է դառնան դրանք բացայտ, որպեսզի կարողանանք ձեզ օգնել ինչ որ մեր օգնությամբ։ Հարցս հետեւյալն է, Տիկին Ծովինար, հա, դուք շատ հանգիստ եք, դուք շատ նեյտրալ եք եւ չեք խառնվում, չեք փորձում բացահայտել խնդիրը, ինչպիսին է եղել ձեր միջամտությունը, եթե եղել է միջամտություն երեխաներին ուղված դեպի հայրը, հա, միջամտությունը արգելել եք, ժամանակ տրամադրել եք երեխաներին հորդեն, որ պարոն Սուրենը նշեց։ Ոչ, տրամադրեմ մի տարի, մի երկու տարի առաջ, որը որ ընդհանրապես դեռ չէր կանգնում մեզ, ոչ գումարային, ընդհանրապես մենք շատ սոված օրեր ենք անցկացրել, ես մենակ երեք երեխաների պարոն 21-րդ դարում, Տիկին Ծովինար, պարոն Սուրենը լինի չլինի, տրամադրի չտրամադրի, դուք և ձեր մյուս չափազ երեխաները կարող եք աշխատել, ապրել, այդ սոված օրերը, սովալելու, այդ տարբեր զոհականացումը, տղամարդու ֆատրը էս, մեծացել են, աշխատում են ու ամեն ինչ կարգավորվում էր արդեն աստիճանաբար։ Տղամարդը չկա էստեղ, տղամարդը ինչ վերաբերում է տիկնոջ հանգստությանը, այո, ուսերին են վերցրել այս ամբողջ ծանրությունը, 13 տարի նորմալ է, բայց առաջ եմ շարժվում, երեխաները մեծացել են, լավատեսորեն են մոտենում, աշխատում են, այդ մի սենյակը վերանորոգել էինք ու շարունակություն կար դրան, որ ուզում էինք ինչ-որ մի հատ ցրտիցու շոքից ինչ-որ մի բան կառուցեինք, որ պատասպարվեինք, հասկանում եք, շատ ծանր է եղել իմ վիճակը, դրությունը, ընդհանրապես անբարևնպաստ պայմաններ, ոչ մեկ չի պատկերացնում, այնպես ինչպես առաջի կնոջ իրավիճակն էր, երբ Սուրենը եկավ ձեզ մոտ։ Ինչպես միացա։ Այնքան ծանր էր ձեր իրավիճակը, ինչպես առաջի կնոջ մոտ էր ծանր, երբ Սուրենը եկավ ձեզ մոտ։ Առաջի կնոջն էլ դիրություն չի արել։ Տեսեք, բոլորը պաշտպանել են պարոն Սուրենին կյանքի մի ժամանակահատվածում, եւ երբ որ հասկացել են իրողությունը որն է, մեկը մյուսից վիրավորված է, առաջին կինը իր երեխաների հետ միասին բնականաբար։ Եվ միայն Արմինեն տանել բերելով հասավ նրան, որ հողը եղավ իրենը։ Եկեք լսենք այս պատմության ևս մեկ կողմի, ձեր դստերը պարոն Սուրենի հետ, ահա այսպես էր նա վերլուծում իր ծնողների փոխհարաբերությունները։ Պապաս մեզ լավ չի վերաբերվել, մեզ ամեն ինչ զրկել էր մի պահ ու ընդհանրապես ոչ մի ձև մեզ չէր օգնում։ Մաման ու պապան անթատ անախորժությունների մեջ էին, անթատ վիճում էին, հետո բաժանվեցին, ուրիշ կանանց հետ էր շփվում, անգամ բերել է մեր հայատ այդ կանանցից, ու մաման դրան նորմալ չէր նայում, մի պահ նորմալ է եղել իմ ու իրա հարաբերությունները, բայց հետո էլ չէ, չգիտեմ, հայրս ուզում անենց անի, որ մամային ցավացնի, բայց ինքը չի հասկանում այդքանով, որ մեզ այդ իրաքայլերով ցավացնում։ Փաստորեն դուք նաև ծանոթ եք եղել, ձեզ ծանոթացրել են հանգամանքների բերումով այլ կանանց հետ, ու հետ շփվել է այդ ընթացքում։ Այո, ես չէ, իմ երեխաներս, այո, ծանոթացրել, ասում էր ծանոթացեք, ի՞նչ տարբերություն, ես ուզում եմ այդ տվյալ կնոջը ձեր մայրը դարձնեմ։ Երեխաների հետ անգամ ծանոթացեք, տարբերություն չկա, կամ դուք, կամ իրենք նույն երեխաներն են։ Իսկ որևէ ձևով պահանջ ներկայացրել եք ամուսնուց, օրինակ ապրուստավճար, չգիտեմ, ալիմենտ։ Ալիմենտ ստանում եմ։ Այսինքն ներկայացրել եք ալիմենտի պահանջ, դատարանով, ճիշտ չէ՞ հասկանում, կա դատարանի որոշում, որով նա եք ստանում 10,000 դրամ։ Նվազագույն 10,000-ը ստանում եք, եթե ստանում եք, դա նշանակում է կա իրավական հաստատված փաստ, որ ձեր երեխայի հայրն է, ինչքան էլ լինեն կասկածներ, ու իմ խոսքը ընդհանրապես գնում է նրան, որ հասկացանք աղջկա անունով է, վտարել է, ունի իրավունք, բայց աղջիկը չի տիրապետել հաստատ հորից է անցել, ստեղ խոսքը գնում է անչափահասի շահի մասին ու առհասարակ մարդասիրության։ Ինձ համար հասկացանք ունի իրավունք վտարելու եւ այլն, բայց եթե հորից է ինչ-որ կերպ անցել,
չի կարելի նորմալ չի ոստիկանությամբ անչափահասին հանել դուրս տնից։ Դա նորմալ չի ուղղակի։ Դա ամենավերջին քայլն է, որին պետքա դիմել։ Անկամ բռնի ուժով, այդ ամենավերջին բռնի ուժով ու միջը։ Ոստիկանները բացարձակ ոստիկանություն։ Իմ երկու երեխաներիս ու ոստիկանների միջը բռնությունը դաղվում է։ Ոստիկաններն են հարվածել ձեր քթին։ Ինչու, որովհետև որ ին վրա կեղծ ցուցմունք էին գրել, իբր ես պատեմ քանդել, որ ինձ բռնեին տանեին ժամանակ շահեին ու այդ ամբողջ գործընթացը իրենք անեին, ես տեղեկ չլինեի։ Բայց պատ քանդելը կամ պատը քանդվելը կամ անօրինական ինչ-որ մի բան անելը այդ տարածքում, ինչով է ուղի համեմատական ձեր քթի հետ հարվածին։ Ծանուցագիր երեկ էլ ես չէի ներկայացել ոստիկանության բաժանմունք, ինձ վերջում։ Այստեղ աղջիկը, չէ, որովհետև մենք լսեցինք Արմինեից, հիշում եք, որ Արմինեն էլ ասել, որ դուք եք ոստիկանության ներկայացուցչին հարվածել հեռախոսով գլխին։ Ոչ, գլխին չեմ հարվածել, քթի։ Հասեն հարվածել եք, բայց ոչ գլխին։ Իմ քթից հարված եմ ստացել, այն դեպքում ես կրացած եմ եղել, իմ փոքր տղաս տեսել է, որ քթից հարված եմ ստացել։ Ու ինչքան գիտեմ, իմ տղան չգիտեմ, ես չեմ ուզում, որ ինքը ինչ-որ բաների մեջ ներքաշվի, ասում եմ, ես եմ հարվածել ոստիկանին, իմ բռունցքով հարվածել եմ, տեսել եմ, որ փոքր քթին հարվածել։ Հետագա խնդիրներից խուսափելու համար դուք ասում եք, որ ձեր որդին ինչ-որ բան է իր վրան վերցրել, ճիշտ է, այսպես ասած, ժողովրդական լեզվով, բայց տեսեք, այսպիսի մի հարց է առաջանում, ինչքան է, ես նախ պարոն Ուրիջանյան, ձեր կարծիքին իսկ որպես չեմ հակադրվում, սակայն այլ խնդիր է ստեղ, հարցը դրանում է կանում, որպեսզի մենք կարողանանք ամբողջությամբ վերլուծենք, պետք է լրիվ փաստերն իմանանք, բայց այստեղ այլ հարց կա, ես ի սկզբանե ասեցի, որպեսզի մենք պետք է սեփականության հողի ձեռբերման սեփականության հարցերը հասկանանք, թե արդյոք այդեղ տիկնոջ իրավունք խախտվել է, թե ոչ։ Մեկ հանգամանք կար, որ կարելի է եզրակացնել, որ հնարավոր է խախտվել է նախապատվության մասով, որովհետև իրեն խոստացել են, որ տունը կվաճառեն, ներերություն, հողը կվաճառեն եւ փայ կտան։ Այդտուն դուք ասեցիք, ոնց որ ձեր նախին ամուսինը խոստացել էր, որ ինչ որ փայ նորից կտան։ Ոչ, աղջիկը նշեց, մենք երբեք չենք համաձայնվել տարածքը վաճառել։ Երբ որ երեխան, լավ, ընդունենք կինը, վատներ եւ այլն, երբ որ իր երեխան վիճաբանում է ոստիկանի հետ ֆիզիկական բռնություն, հոր սիրտը չի ցավում իր երեխայի, այստեղ խոսքը բացառապես երեխայի համար է, տիկրոջ իրավունքները մի կողմ, անչափահաս երեխայի մասին է խոսքը։ Հայրիկի դիրքորոշումից արդեն մեզ համար պարզ էր, որ անպատասխանատու ծնողի հետ գործ ունենք, ուղայո հնարավոր է, որ հայրիկի սիրտը այլևս չերցավ։ Տիկինցով, ես մի բան եմ ուզում հասկանալ, դուք ասացիք, որ այդ տարածքը ձեր տիրապետությանը տակ է գտնվել մինչև 2021 թվականի սեպտեմբեր։ Սեպտեմբերի 16-ին։ Հունվարին 2022 թվականին մեր նկարահանող խմբին ընդունել եք հյուր այդ տարածքում և մենք նկարահանումներ ենք իրականացրել։ Ոնց էիք մեզ հյուրընկալել այդ տարածքում, բա, երբ ձեզ այդտեղից ոստիկանները վտարել էին արդեն։ Ես խոստովանեմ, որ մի քանի օր արդեն մնում էի այդ տանը։ Անօրինական մտել եք տարածք, հա՞։ Իմ տղաներս են, ես տեղ չեմ ունեցել գնալու, իմ տղաներս ասել են, արի մեր մոտ, ինչ էլ որ լինի, մենք պատասխան կտանք էլ։ Այսինքն տղաներին թույլ էին տալիս ապրել այնտեղ, ձեզ թույլ չեն տալիս ապրել։ Ոչ, աղջիկս թույլ չէին տալիս, հայրը, կոնկրետ հայրը թույլ չէր տալի, որ… Այստեղ մի փաստ է։ Դա արդեն ոնց որ ձեզ ցույլ չեն տալի։ Այո, այո, ոչ թե երեխաներին, այստեղ մենք… Չէ, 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 լսեք, երկու տղաները կարող էին ապրել տանը, բայց մայրը դստեր հետ չէր կարող ապրել։ Ես 20 րոպե, չգիտեմ, կես ժամ կոկորտս շղում եմ, բա մի հատ ակնարկեք գոնե։ Այսինքն հայրը երեխաներին ասել է, թող մնան, ձեզ վտա։ Ոչ, աղջկան չի թողնում։ Կներեք, ես ասեմ, սեպտեմբերի 9-ից իմ տղաներս թույլ է տվել, որ սովորում են, ուսանող են, դե գյուղ գնալ, գալը շատ դժվար է ու համատեղ աշխատում են, երկուսին երեքին, Աշտարակի Կարփի գյուղ։ Որտեղից որ դուք եք։ Այո։ Ահա։ Այնտեղ կա տարածք, որտեղ կարող եք ապրել։ Դե տարածք ունեցել եմ, հիմա իմը չի, ես չեմ տնօրինում։ Ումն է բա։ Իմ ձեռից գողացել են, հափշտակել են։ Տիկին Սովինար, ինչպես է ստացվում, որ հափշտակում են, ձեզ վտարում են։ Ինչպես։ Ինչպես է ստացվում, որ համ Կարբիից, համ էստեղ այս Խարապից ձեզ վտարում են։ Չգիտեմ։ Ու վտարում են առանց ձեր երեխաները, այսինքն երեխաները ունեն
Հա իրավասություն։ Հայրը հնարավորություն է տվել, իսկ աղջիկան ոչ։ Այստեղ աղջիկը խոսքի մեջ նշեց, որ ուզում է մամային վատություն անել, հա։ Երեխան դա գիտակցում է։ Մենք այստեղ եւս գիտակցում ենք, որ այս պայքարը ձեր եւ ձեր ամուսնու միջև է, այլ ոչ թե ձեր երեխաների եւ որ միջև։ Ինչով եք այդքան բարկացրել, պարոն Սուրենին, ով այդքան կնամեծար, կնամոլ գծիկով, բառով կարող ենք ասել, չէ՞, ինք շատ երեխա է սիրում, շատ կանանց է սիրում, բայց թողնում է շատ կներեք բախտիկը մահաճույքին։ Դա դեռ մի կողմ է, ինչով եք բարկացրել։ Բարկացրել եմ իմ կարծիքը նրանում, որ ես ամուսնալուծել եմ զուտ, ուզում եմ, այսպես ասած, հանել այդ ամենը ինձանից, բայց ինձանից չի հանում, մի քիչ գիտակցում, գներողություն, որ այդ ամենը երեխաների կյանքի առողջության ունի, չէ՞։ Ունի, որ երբորի հետ ապրում է։ Ոգևորությամբ առաջին կնոջ աղջիկը շատ ոգևորությամբ ասեց, շնորհակալ եմ այդ կնոջը, ով պահում է հորս։ Որտեղ հողը արդեն իրենն է, մյուս կինը վտանգ չի ներկայացնում, որ ծերության կպահի։ Կոմֆորտի մեջ է այդ աղջիկը, էլի հողը ստացավ, որ ես երևի թե բազմիցս ասել եմ, կանայք կներեն, երեխաները չեն ների, ծնողի լքելը, դավաճանելը ոչ մի երեխա չի ներում եւ կյանքի տարբեր էտապներում։ Ահա Արմինեի քայլը, պատկերացրեք, քանի տարի է պլանավորել Արմինեն այս ամենը, որի տակից դուրս գալու։ Տիկին Մերաբյան գուցե, ինչպես ասում է Տիկին, իրենք բաժանված են եղել, նոր ինքը ամուսնացել է։ Այո, բաժանված։ Մենք շատ լուրջ մեղադրանք ենք, եթե դու քանդելու մասին ախոս կան։ Բայց միևնույն է, տեղը փոխարինողը այնուամենայնիվ կնոջ կարգավիճակով շարունակում է, եթե նույնիսկ այդպես է, ապա շարունակելու է մնալ անցանկալի։ Դադարից հետո մենք կտեսնենք այդ տնակը, այնտեղի պայմանները եւ ոչ միայն դա։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձը եւ լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպել ձեզ համար ամենահարմար հանգիստը։ Levon Travel։ Սովիկ Սուրեն զույգի բաժանումից հետո Սուրենը հեռացավ այն տանից, տնակից ավելի ճիշտ, որտեղ ապրում էր կողակցի եւ 3 երեխաների հետ։ Այսօր նրանք բոլորը դրսում են։ Ինչու փորձում ենք հասկանալ միասին կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Հիշեցնեմ, մեր տաղավարում հյուրընկալած յուրաքանչյուր ընտանիքի դուք հնարավորություն ունեք օգնության ձեռք մեկնելու, այցելելով մեր պաշտոնական կայք kisabatslusamutner.com կամ պարզապես զանգահարելով խմբագրություն, վստահ լինելով, որ ձեր ուղարկած յուրաքանչյուր լումը ծառայելու է նպատակին։ Ինչպես եւ հասցրել էի նշել, մենք եղել ենք այդ տնակում ու տարածքում 2022 թվականի հունվարին։ Նայեք էկրանին։ 25 տարի ապրել ենք այս վագոն տնակում, սեպտեմբերի 16-ից մեզ դուրս են հանել, դուրս են շպրտել, բայց էլի գախնի, այստեղ ենք գալի, ապրում ենք, մեզ տղաս այստեղ է քնում, ծնված օրվանից կարելի ասել այստեղ է քնում, կուշետ կա, ասվածնա, չոր, մշկացավ, ողնաշարիցավ, ես այս հատվածում եմ քնում, տղաս էլ այնտեղ, բաժանում ենք էլի, երկու մասի ենք բաժանում այս ամենը, սեպտեմբերից լույս չկա, գազը բալոն ենք վառում, այս սենց բաներ ենք տակացնում դնում ոտքերիս, երեխաների ոտքերին, գազի վրա տակացնում եմ, արդուկ եմ անում, պահարաններ ոչ մի չկա, շորերը հագուստեղ են, այստեղ եմ լցրել, սենց դրել եմ, տեղ չունեմ դրսում դնելու։ Տիկին Ծովինալ, աղջիկը որտեղ է մնում եւ ում հետ է մնում։ Տարբեր տեղեր։ Օրինակ, ընկերուհիների իմ քույրերի տանը։ Ինչու է արգելված ձեր աղջկա մուտքը ձեր հետ, ձեր հետ։ Չի թողնում, չգիտեմ, ինձ իմ աղջկան չի թողնում, որ մուտքը գործի։ Արգի հետ կապված խնդիր կա, եթե բաց խոսենք, կամ ինձ արգելեք բաց խոսել։ Իհարկե ոչ, դե ընկերուհիներ եւ այլն ու հայրիկ, որը որ ենթադրում ենք ինչպես է ապրել, բայց տեսեք, Տիկին Ծովինար, ես ամենաառաջի տեսանյունից հետո էս հարցը տվեցի։ Այստեղ ապրել եք 20 տարուց ավել, 25 տարուց ավելի։ Ահան, բայց չգիտեմ, հարգելի փորձագետներ, 25 տարի միտեղ որ ապրում ես, մի բան փոխում ես։ Այստեղ սարսափելի հնության են իրերը, իր կողմից գնված ոչ մի իր չկա։ Բառ, հիմա ասեմ իմ մոտ ինչ տպարություն է, որ նկարանման խմբի համար իրերը հանել եք, տանից լցրել եք ցելաֆոնների մեջ։ Բայց մեկի վերջո, դե չէ, դե տոպրակները դենց միշտ կա։ Դեսեք, դուք ասում եք հոսանք չկա, չէ՞, սեպտեմբերից։
Դուք միտումնավոր անջատել եք նկարանող խմբին։ Ոչ, իհարկե, ոչ, իրանք են Արմինեն դիմում։ Եթե տղաներին թողեր կնոջը հաներ, հոսանքը չէին անջատի։ Վտայելուց առաջ իդեպ այդպես են անում, որպեսզի մարդիկ ինքնակամ լքեն, գնում են անջատում են կոմունալ հարմարությունները, հույս ունենալով, որ կլքեն տարածքը, այսինքն ստեղ երեխաներին չի թողել մնան, քանի որ հոսանքը անջատել տիկին Արմինեն, բայց ընդհանուր առմամբ տիկին ծովիկ դուք շատ եք խառնում իրար, գուցե ինչ-որ բաներ կա չափազանցնում եք, եւ այլն եւ այլն, հավատացեք դա ձեզ օգուտ չի տալիս, ու դա ինձ թվում է դուք 20 քանի տարում այնպես եք խառնել այդ հարաբերությունները, որի վերջո ձեր ամուսին արդեն մեծ տարիքում վերամիավորվել է իր առաջին դստեր հետ ու գործում են արդեն իդեմ ի վնաս ձեզ, ու ձեր կոտրած դաշտակը մենք հիմա տեսանք էկրանի։ Ինչու եք կասկածում, ինչի այդ միտքը արտահայտեցիք, որ աղջիկը… Խտրականության համար զուտ, ինչու պետք է աղջիկ այն էլ 15 տարի… Չի կարող սերով պայմանավորված լինել… Կարող է եվ դան լինել, բայց ոչ… Ույնիս աղջկան կտակում է, պարոն Մուրադյան, եթե սերով է պայմանավորված… Աղջիկն են նշեց մի միտք, ես մամոտ… Որ փորենք ինքը իր մայրիկի հետ երևի խնդիր կունենա, բայց այստեղ չի ոչ մի գործողություն չեն կանի այդ ուղղությամբ, բայց տիկին ծովինար մի բան պետք է անի հիմա, իրավիճակը փակուղի է մտել։ Բայց տեսեք, մենք այստեղ ինչու աղջկա հետ, չէ, անգամ վարկաս կա, որ կարող է խտրականության դրսևորում լինի, որովհետև օրինակ ես մի քիչ պատասխան ունեմ դրա հետ կապած, որովհետև անձը տվել է իր նախին ամուսուն դատարան, ալիմենտ է պանջել, ես չեմ ասում դրա իրավունքը չունի, այսինքն ինքստինքյան արդեն դա ունեցել է լարվածություն, եւ աղջիկն էլ երբ որ խոսեց, բնականաբար ոչ մի դրական բանով չարտահայտվեց իր հայրիկի հասցեին, հետեւաբար այդ լարվածությունը բերել նրան ոչ թե խտրականություն, այլ դեմով հանդես գալուն, եւ այդ իսկ պատճառով է նրանք հայտվել են այդ իրավիճակում։ Ես նորից ու նորից կհորդորեմ օրինակ, ի՞նչ անենք, հաշտեցնենք, հրավիրենք, նստենք կլոր սեղանի շուրջ, սմարտ ծրագիր գցենք, կինը մեր քաղաքացին է, այն տարիքում, որ կարող է աշխատել 8 ժամ, իր երեխաներին չզոհական, առաջին տեսանդը հիշում եք, երեխաները գլուխը կախ, ինչի պետք է այդպես լինի։ Այո, տղան, մեծ տղան եւ աղջիկը երկուսն էլ չափահաս են։ Ես կարծում եմ դուք պետք է ձեր ամուսնուն ընդհանրապես այս իրավիճակը թողնեք, երեք չափահասեք, մեկ անչափահաս, հանուն առայժմ անչափահասի, աշխատեք, ապրեք, հանգիստ ապրեք, որտեղ թող ձեր ամուսինը փոխի իր երեխաներին։ Իսկ ինչու վարձով, եթե այդ երեխաներին կարող է հասնել հարգելի իրավաբաններ, դուք ինձ կարող եք պատասխանել, իսկ ինչի նահանջել, որովհետև առաջին կնոջ աղջիկը դա է ուզում։ Չնահանջել, բայց ապրել ավելի լավ պայմաններում։ Դժվարությունը հաղթարում է սիրով, դժվարությունը կռվով չեն հաղթարում։ Իսկ Սարգսյան, որը աշխատում են հնարավորությունը կունենան։ Գիտեք ինչ կասեմ, եւ իր երեխոված, եթե մարդը ունի տարածք եւ 25 տարի շարունակ ապրել է տվյալ տարածքում, սովոր է, թեկուզ է թախտին, իր թախտն է։ Օքեյ, բայց կարելի է, չէ՝ ապրել արժանավայել պայմաններով, պայքարել այդ տարածքի համար, եթե մարդը 25 տարի չգիտի կողքին, արժանավայել պայման ասվածը մեզանից յուրաքանչյուրի համար իր չափորոշիչները չունի։ Ուտ տեղը գազի բալոն ու թախտ ոչ մի կերպ չէ։ Առաջին թե վերջին ընտանիքն եք այդպիսի տեսը, ինչի են այս ընտանիքում… Ես անհատական եմ դեպքին նայում, պարոն Մուրադյան, ինչու, դա եմ ուզում հասկանալ, տիկին Մերաբյան, այնքան ներքին կուլտուրայով հետաքրքիր, շատ հետաքրքիր կինը, ու ես իրեն ոտքի վրա կանգնած ավելի շուտ եմ տեսնում, քանի տեսած հազարավոր ընտանիքներին, այսինքն նա իր չափած երեխաներ ապրել են քաղաքի կենտրոնում, այսինքն այս առաջարկը մյուսների դեպքում չեք հնչեցրել, որ վստահ չեք եղել, որ կկարողանան հաղթահարել այդ առաջարկը։ Առաջարկը միշտ հնչեցրել եմ աշխատանքի տարածքը փոխելու, սարից իջնելու կամ սար բարձրանալու տեսքով, բայց միայն անհատական պլանում, այսինքն բոլորին նույն առաջարկը տեսեք, դուք առնվազն կողքից տեսակ, թե ինչպիսին է տպավորությունը ձեր խնդրի վերաբերյալ, չէ, տարբեր կարծիքներ, տարբեր իրավիճակներ, տարբեր աշխարհընկալում ունեցող ու մասնագիտական կարողություններ ունեցող մարդկանց կողմից, հիմա վերջին մեկ ժամից հետո ինքները ձեր խնդրին ինչ որ այլ կերպ նայում եք, թե ոչ, թե դուք շարունակում եք նայել այն տեսանկյունից, որտեղից որ միշտ նայել եք դրան։ Ես տեսանկյունից էլ նայում եմ, միշտ որ նայել եմ, այո, ճիշտ եք շատ։ Ոչինչ չի փոխվել ձեր։ Ոչ։
Դուք շարունակելու եք պայքարել տարածքի համար։ Իհարկե։ Ոնց։ Չգիտեմ ոնց, ինչ տարբերակով, բայց ես ամեն քայլի կգնամ, որ ես մի երկու տարի ապրելուց հետո եմ ցանկություն հայտնել, որ սեփականը շնորենք, հետո 10 տարին լրացավ, 15 տարին լրացավ, այդպես շարունակ, ոչինչ չարեց։ Այսինքն պայքարելու եք իդեմ Արմինեի։ Իքին ծովի։ Եթե ձեր պայքարը հարվածելն է ինչ-որ մեկին կամ հեռախոսով գլխին տալը կամ բղավելը, այդ պայքարը ընդամենը քայքայելու է ձեր առողջությունը։ Քանի դեռ առողջ եք, ապրեք հանգիստ, աշխատեք, ոչինչ չլինի։ 20 քանի տարի դուք չեք աշխատել, չեք իմացել ձեր ամուսինը ինչ է աշխատում, եկել է ժամանակը մի քիչ փոխելու ձեր կյանքը։ Երկու երեխա էլ ունեք, ամեն ինչ լավ կլինի։ Մենք տարածքը մնալով մեր կյանքը կփոխեինք, եթե խանգարող չլիներ մեզ։ Դուք նշեցիք, որ ունեք ձգտում, ուզում եք նորը կառուցել, ավելի լավ ապրել։ Հիմա եկել է այն ժամանակը, որ դուք պետքա ձեր կարծրատիպերից դուրս գաք տիկին ծովինալ, հանուն ձեր երեխաների, հանուն ձեր լավ ապագայի։ Եվ վերջո այդ տարածքում դուք մեծ հաշվով երջանիկ չեք եղել ու այդ տարածքի հետ կապված այսքան անախորժություններ, այսքան խնդիրներ, լավ կլինի, որ նոր կյանք սկսեք նորտեղից, նորեջից, ունեք Փառք Աստծո 3 զավակներ առողջ, որոնք ի վիճակի են աշխատելու, ստեղծելու, դուք էլ ունեք այդ ձգտումը, տեսնում եմ բավականին պարկեշտ, համեստ կինեք, դուք էլ կարող եք օգնել աջակից լինել ձեզ։ Տիկին ծովի, ես իմ կարծիքն ունեմ յուրաքանչյուր խորհրդի վերաբերյալ։ Խորհուրդը մենք կարող ենք լսել, բայց պարտավոր չենք դա ընդունել։ Դուք էլ պարտավոր չեք լսելու որևէ խորհուրդ, բայց այդ խորհուրդները ի նպաստ ձեզ են։ Դուք կամ կորոշեք շարունակել այն կենցաղը, որը ունեցել եք, այն դժվարությունները, որը կրել եք, ու շարունակեք հենց այդ ոլորտում պայքարել, կամ ճանապարհը փոխեք։ Փոխեք եւ պայքարեք կրկին նոր նպատակների, նոր ձեռքբերումների համար։ Վերջնակետը մեկն է՝ շատ ավելի լավ ապրել, քան ապրել եք։ Ճիշտ է։ Ես հուսով եմ, որ դուք ձեր ընտրությունը ճիշտ կկատարեք ու կկարողանաք այդ ընտրության շրջանակներում նաև քայլեր ճիշտ ձեռնարկել։ Ցանկության դեպքում կարող եք նաև դուք արձագանքել այսօրվա համար այսքան առողջ ու երջանիկ եղեք։ Կհանդիպենք ցտեսություն։